կարևորում եմ իրականում շատ այս հարցի քննարկումը հանձնաժողովում, անգամ կարծում եմ գուցե իսկապես մենք որոշակիորեն նաև ուշացել ենք, և այն տեսանյութը, որի մասին խոսեցի, գուցե ընդհանրապես այդ գործողությունը տեղի չունենար, եթե մենք արդեն իսկ որոշակի գործողություն իրականացնեինք դրան նախորդած որոշ գործողություններ դատապարտելու համար, որովհետև տեսեք, իրականում ուզում եմ նաև անդրադառնալ ատելության խոսքի ընդհանրապես կարգավորումներին, նաև աշխարհում կարգավորումներին. Երկու շաբաթ առաջ ես եւ Շաքե Իսայանը Լոնդոնում էինք քննարկման IPU-ի կողմից կազմակերպված ատելության խոսքի, լրագրողների ազատության, խոսքի ազատության վերաբերյալ, և շատ հստակ հոդված 19-ը միջազգային կազմակերպության լոնդոնյան գրասենյակի ղեկավարը շատ ուղիղ տեքստով ասեց, որ բռնության կոչերը, ատելության խոսքը ոչ այլ ինչ են, քան պետության և պետականության դեմ ուղված քայլեր, ոչ այլ ինչ են, քան ազգային անվտանգության դեմ ուղված քայլեր։ Այսինքն այստեղ խոսքի ազատության հետ նեղ սահման չէ, ես ուղղակի ուզում եմ հստակ, հենց նոր ուղղակի բացեցի, հստակ ընթերցել մարդու իրավունքների կոնվենցիան, որտեղ 10-րդ հոդվածը որոշակի սահմանափակումներ դնում է, երբ որ մենք անընդհատ ասում ենք խոսքի ազատությունը, այո, մեզ համար բարձրագույն արժեք է, և այդ արժեքը տարիներով են պաշտպանել ես ինքս, դուք ևս, բայց այդ արժեքը որոշակի սահմանափակում ունի, և մարդու իրավունքների կոնվենցիան հստակ տալիս է սահմանափակումները, 10-րդ հոդվածը, 17-րդ հոդվածը, թե որոնք են այդ սահմանափակումները, եթե առնչվում է նաև բռնության, եթե առնչվում է հասարակության անվտանգության, անկարգություններ, հանցագործությունները կանխելու, առողջությունը և բարեականությունը, ինչպես և այլ անձանց հեղինակությունը և իրավունքները պաշտպանելու խորհրդատվական պայմաններով ստացված տեղեկատվության բացահայտումը, ինչեր տեղի ունեցել և ինչեր նախորդել նույն ռեստարտի ակցիային։ Սխալ, որովհետև ես ինքս դատապարտել եմ, բայց համարել եմ, որ եթե մենք այդ ակցիան ինքնին դատապարտում ենք, բայց որևէ կերպ չենք անդրադառնում և չենք դատապարտում դրան նախորդած ակցիաներին, մենք ապրում ենք մեր հայկական հասարակական նորմերում, և դրանից դուրս ուղղակի չենք կարող դուրս գալ, և երբ ուղղակիորեն կարող ենք համարել երկակի ստանդարտ, երբ ասում ենք ավանդական հայկական ընտանիք, բայց դատապարտում ենք հայ հոյանքին, և սա ատելության խոսք է, շատ հստակ է նաև ատելության խոսքի սահմանումը, դա պարբերականությունն է և որոշակի միֆերի արդյունքում ձևավորված ստերեոտիպների արդյունքում ձևավորված և ուղղորդված ատելությունը և թիրախավորումը, այսինքն ինչ արվում էր Դավիթ Պետրոսյանի նկատմամբ, դա հստակ թիրախավորված և ուղղորդված և ատելության խոսք էր, որը դատապարտված է, որը ունենք քրական օրեն, որը քրական է, այսինքն մենք այստեղ անգամ քրական օրեն սկրքում որևէ բան գուցե ընդլայնելու խնդիր ունենք, այո ունենք, որովհետև այնտեղ խիստ սահմանափակ է ուղղությունը, բայց 226 հոդվածը արդեն իսկ քրական է, այսինքն մենք այստեղ էլ ատելության խոսքի մասով էլ մեծ հաշվով հսկայական անելիք ունենք, զուտ հոդվածը մեծացնելու, բայց սա զրպարտություն, դիսպոզիցիան մեծացնելու, բայց սա զրպարտություն չէ, սա վիրավորանք չէ, որոնք ապաքրականացված են, սա հստակ քրական հանցագործություն է, և եթե մենք արձագանք չենք տվել սրան, ապա մենք գուցե ազնիվ չենք արձագանքելու և նախատելու մյուս գործողությունը, դրան հաջորդած հայկական իրավիճակում և նորմերով գուցե նորմալ արձագանքը, եթե մենք իրավական, ես ամեն անգամ արդեն հունվարից ի վեր անընդհատ ասում եմ, եթե մենք ատելության խոսքի 226-րդ հոդվածի դիսպոզիցիան չենք ընդլայնում և մարդկանց չենք տալիս հնարավորություն, որպեսի այդ անընդհատ ուղղորդված ես ինքս, դուք ևս, անընդհատ ուղղորդված ատելության խոսքի թիրախ ենք դառնում, արդեն ամիսներ շարունակ, եթե մենք դրան որևէ կերպ իրավական առումով չենք արձագանքում, դա հանգեցնելու է, ուղղակիորեն հանգեցնելու է ինքնադատաստանի մշակույթի ձևավորման, այո, վենդետաների ձևավորման, որը սարսափելի վտանգավոր կարող է դառնալ։ Մյուս հանգամանքը, որի մասին ուզում էի խոսել, դա հավաքների ազատությունն է, այն ինչ տեղի էր ունենում քաղհասարակության դեմ, և իրականում նաև ոչ միայն փաստորեն տեղի ունեցավ քաղհասարակության դեմ, այլ նաև ուսուցիչների դեմ, չգիտեմ որքանով հետևել եք նաև այդ գործընթացին, մի քանի ուսուցիչներ, որոնք ամռան ամիսների ընթացքում նվիրյալ
ուղագիորեն իրենց ազատ ժամանակը տրամադրել են եւ ծրագիր են իրականացրել մարզեր գնալով մի քանի համայնքներ, հա, կարծեմ Արմավիր, Արարատ, գյուղեր գնալով եւ հայերենի եւ մայրենի լեզվի հավելյալ դասընթացներ անցկացնելով այն երեխաների հետ, որոնք հետ են մնացել ծրագրից, իսկ մենք գյուղական համայնքներում գիտենք կրթության որակը եւ այլն։ Այդ ուսուցիչների այցելությունը բաց հասարակության գրասենյակներ, որովհետև ծրագիրը իրականացնում էր բաց հասարակության հիմնադրամները, ուղղակիորեն դարձան թիրախ այն խմբի, որ այնտեղ իրականացնում էր ակցիա, եւ հավաք սարսափելի թիրախ դարձան։ Ես կուղարկեմ տեսանյութը, դուք կնայեք, եւ դա ուսուցի եւ դա այն կարմիր գիծն էր, որը արդեն իսկ անթույլատրելի էր։ Երկրորդը, դա հավաքների ազատության, եւ ուզում եմ նորից կոնվենցիային առադառնանք, նաեւ մեր ներպետական հավաքների ազատության մասին օրենքին, հավաքների ազատության ազատությունը կրկին բացարձակ ազատություն չէ, բացարձակ արժեք չէ, դա եւս կարող է սահմանափակվել եւ կարող է սահմանափակվել։ Հավաքների ուղիղ մեջ վերում եմ հոդված 44-ի 5-րդ կետը։ Հավաքների ազատությունը կարող է սահմանափակվել միայն օրենքով, պետական անվտանգության, հանցագործությունների կանխման, իսկ այնտեղ որ կարող էին լինել հանցագործություններ, չենք կարող, որովհետեւ մեկը չի կարող բացառել։ Չէ, բայց անընդհատ տեղի էր ունենում մարդկանց հայհոյանքներ, ուղվում էին մարդկանց հայհոյանքներ, իսկ թե ինչ կլիներ արձագանքը, չենք կարող իմանալ։ Հասարակական կարգի պաշտպանության, առողջության եւ բարոյականության եւ այլոց հիմնական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակով, այսինքն սրանք բաներ են, որոնք ուղղակիորեն այնտեղ հնարավոր էր կասեցնել այդ ակցիան, որովհետեւ բոլոր դրույթներով խախտում էր այս օրենքի 44-րդ հոդվածը։ Իսկ սրանք բաներ են, որոնց կարծում եմ իսկապես պետք է ժամանակին արձագանք։ Սա նաև իմ մեղավորությունն է, որը ես ինքս կարող էի առաջարկել, այնպես չէ, որ սա որևէ կերպ մեղադրանք է, սա նաև որոշակիորեն նաև մեր անգործությունն է, և կարծում եմ, որ այսուհետ շատ ավելի արագ և թիրախավորված պետք է աշխատենք։